Սանանջան տարեդարձի օրվա աղոթք 1927 թվականի նոյեմբերի 8-ին իմ 38-րդ տարեդարձից հետեւյալ աղոթքն արեցի Տերիմ ինձ քո սրտի համեմատ մարդ կերտիր աշխատանքը աչքից չերևած անհետացան այն բոլոր բաները որոնք մի ժամանակ կարևոր էին թվում ինձ այն ամենը ինչ հետաքրքրում էր ինձ երկրորդական դարձավ միゃ կարևորը եւ արժեք ներկայացնողը աստո առաջ իմ ներքին կյանքը դարձավ ու մինչ այդ օրը սենյակից մեջ ետ ու առաջ էի անում աղոթեցի ու աղոթեցի սուր փոխով ներշնչված Տեր Ինց քո սրտի համեմատ մարդ կերտի։ Սիրելի Տեր, հավատարիմ ու մաքուր մի սիրտ եմ ուզում։ Արևա փայլ անամ մի սիրտ։ Քո սրտին նման յանպես սպիտակ աստվածային մի սիրտ։ Օ՜, Տեր, նման մի սիրտ ինձ տուր։ Ինց ծարծարծավ ավելի, քան երբևէ որ կարևորը արած գործերից չէին գրած գրքերից չէին քարոզած քարոզներս հավակվող բազմությունները չէին ոչ էլ ձեր կերպերած հաջողություններս այլ իմ ապրած կյանքն էր կարևորը մտքերս էին սրտի սրբությունը գործնական արդարությունը մի խոսքով կարևորը սուր փոխուշ նորիվ քրիստոսանման դառնալու վերապոխությունս էր աննախադեպ նորի մաստ նոր խորություն ստացան օ եթե կարողանայի ավելի մոտ հայել աստծո հետ խոսքերը ուսիրտս մի տագնապալի ճիճ արցակեց այս փորձառության մեջ եթե կարողանայի ճանաչել նրան մեծ առաքյալը այսպես աղոթեց Քրիստոսը ձեր մեջ ասաց ու ավելացրեց Քրիստոսը իմ մեջ է ապրում այո նոյը աստծո հետ քայլեց իենովքը աստծո հետ քայլեց միթե ես չեմ կարող միթե ես ավելի թանկ չեմ աստծո համար քան իմ կատարած աշխատանքը կամ ունեցած քս։ Աստված միայն իմ ծառայությունը ճուզեց։ նաև ինձ ուզեց։ Դրանից հետո Հիսուս ինձ աղօթքի ուղու վրա դրեց։ Աղօթք, որ ինձ իր սրտի համեմատ մարդ պիտի կերտեր։ Նրանից հետեվալը խնդրեցի։ Տեր, ահա իմ ձերքերը։ Քեզ եմ նվիրում դրանք։ Թող այս ձերքերը չդիպչեն այն բանին, որ դու չես իմանա, որ դիպչեին, կամ չանեն այն, ինչ քեզ անպատվություն կբերի։ Ահա իմ ոդքերը քեզ եմ նվիրում։ Թող դրանք երբեք չգնան այնտեղ, որտեղ դու չես իմանա Երևան։ Ահա իմ աչքերը տեր։ Թող դրանք չնայեն այն բանին, Ինչ կարող է վշտացնել քո սուր փոխուն։ Թող ականջներս երբեք չլսեն այն, ինչ անպատվաբեր է ն քո անվանը։ Թող իմ բերանը երբեք չարդաբերի այն բառը, որ չի ուզենա, որ դու լսեիր։ Թող իմ ուղեղում երբեք չառաչանա այնպիսի միտք կամ Yerevankayut, որը նսեմացներ քո ներկայությունը։ Թող սիրտս չունենա այնպիսի սեր, ու չփայփայի որևէ զգացմունք, որը քեզանից չի բխում։ Ամեն։ ամ Տեր, ինչ ունեմ քեզ եմ տալիս։ Բարեկամներ, ժամանակ, երկրային ունեցածք։ Հոգի, մարմին, թող կոնը լինի ամբողջովին քոնը, հավիտյան քոնը։ Ես հասկացա, որ Աստված ինձանից կենտրոնացած ուշադրություն է պահանջում։ Որիշ ամեն ինչ պետք է երկրորդական տեղ զբաղեցնի։ Բարեկամներ, սիրելիներ, տուն, փող, աշխատանք, ամեն ինչ, թեև օրինավոր, սակայն պետք է Քրիստոսին զիջի։ Գիշեր ցերեկի մի ուշադրությունը ամբողջությամբ պետք է նրան տրվի։ Նախ Աստված։ Սա պետք է լինի իմ վերաբերմունքը նրա նկատմամբ։ Միայն այս դեպքում է, որ նա կկարողանա օրնել եւ օգտագործել ինձ։ Միայն այսպես է, որ կկարողանամ բավարարել նրա սիրոս սիրտը։ Աստծո հետ իմ հարաբերության մեջ հասկացա, որ ոչինչ չպետք է կանգնի իմ ու նրա միջև։ Այնպես, ինչպես គինը նախ եւ առաջ ամուսնուն է սիրում, ինչպես ամուսինը կնոջը, այնպես էլ ես պետք է նախ եւ առաջ Աստծուն սիրեմ։ Ու ճիշտ այնպես, ինչպես ոչ մի ամուսնություն երջանիկ լինել չի կարող, Երբ ամուսիններից որևէ մեկի ուսադրությունը այլ կողմ է շեղված այնպես էլ իմ հաղորդակցությունը աստծո հետ կատարյալ լինել չի կարող եթե ուսադրությունս ամբողջովին կենտրոնացած չէ նրա վրա նա ուզում է որ անընդհատ իրեն ծառայեմ Բոլորը Քրիստոսի համար Բոլորը Քրիստոսի համար ողջ եույթանս փրկագնով գնված կարողություններս բոլոր խորհուրդներս խոսքերս ու գործերս բոլոր օրերս ու բոլոր ժամերս ու այն ինչ նա այդ օրը ուզում էր ինձանից ուզում է նաև բոլորից կարող ենք մերժել իր իրավունքը Կա աշխարում մի բան, որ նավելի արժեքավոր լինի, քան այն աշհատությունը, որ նա ուզում է մեզանից։ Հապա ինչու ենք տալիս այն, ինչ նա ուզում է մեզանից։ Կարելի է ճշմարիտ ուրախություն գտնել աստծոց դուրս։ Կարող է ի՞նչքը երջանկություն տալ մեզ։ Ինչքը գոհացնում է մեզ։ Մարդու կյանքը իր ստացվածքների ավելանալուց կախված չէ։ Ղուկաս 12:15։ Աստված մեզ իր համար է ստեղծել։ Նա մեր հաղորդակցությունն է ուզում։ Նա ուզում է, որ մենք ամեն վայրկյան իր հետ քայլենք այստեղ, այլ ասերած ու ճարագորդ ծերնդի միջավայրում՝ մի, մի աշխարհում, որը ważan kyank chi uzum chi uzum surp hokku kyanka mi ashkharum vor i astvatsa satanane astvats uzume vor ir het khayleng inchpes surp breinerde yev hreshhtakayin fletshirnein ir het khaylum yerp ais ashkharumeyn na uzume vor meng vorpes panduktner yev otarakanner օբրենք մի աշխարհում, որը խաչեց մեր ճիռոջը։ Սա է նրա ծ라գիրն ու նպատակը մեզ համար։ Սա է նրա նպատակը։ Ոստի ինչպե՞ս կարող ենք մեզ թույլ տալ հուսախապանել իրեն ու զրկվել նրա գովասանքից։ Աստված ուզում է, որ մենք 100% ով իրենը լինենք։ Հետևաբար հարց է ցակում՝ Ամբողջովին Հիսուս Քրիստոսի հետ ենք։ Ամբողջովին Աստուն ենք պատկանում։ Նկատի ունեցեք, որ նա մեզ ոչ թե 99% ով է ուզում, այլ 100% ով, առանց վերապահության։ Ոստի խնդրենք իրեն անջատել մեզ ինչից, աշխարհից, մեր ընտանիքներից, տներից, այն ամենից, Ինչ մարմնավոր է կոչվում։ Թողնա այնպես կտրի մեզ այդ ամենից, որ կարողանանք տալ իրեն մեր անվերապահ ըushadrutyunə։ Մարմնական աշխարհիկ շատ բան կա, որ օրինաւոր կերպով մեզ է պատկանում։ Կարող ենք հանուն երկնային ապահովորության հրաժարվել նույնիսկ այդ օրինաւոր բաներից, երբ մեր հոգեւոր ծառայությունը աննրաժեշտ գտնի որ պետք է նույնիսկ երկար ժամանակով բաժանվենք մեր սիրելիներից, որเปզի ամբողջովին Աստծուն պատկանենք։ Կարող ենք իր շնորհքով այնպես կտրվել աշխարից եւ մարմից, որ Հիսուս Քրիստոսին գտնենք ու նրա Սուրբ ոգու զորությամբ ամբողջովին միայն իր համար ապրելով, երախտագիտությամբ, լի սրտով իր գովքն անենք։ Հիսուսը գոհացնում է։ Սա է այն, ինչ նա սովորեցրած ինձ, ու սա է այն, ինչ ուզում եմ ասել, երբ խոսում եմ ամբողջովին Աստծո պատկանելու ու Հիսուս Քրիստոսին ծառայելու մասին։ Ես խոսում եմ 100% ով իրեն պատկանելու եւ այդ պիսով Աստծո սրտի համեմատ մարդ դառնալու մասին։ Ուրեմն աստծո սրտի համը մարդ մարդ լինել նշանակում է աստուն առաջնակարգ տեղ տալ ու ամեն վարքян իր հետ կայլել իր համար տհաճ ոչինչ չանել չանել այնpիսի բան որ վշտացնի իրեն ապրել արդար ու սուրբ կյանքով անվերապահ աշխادرություն տալ ու գերազանց սիրո սիրել իրեն Հիշուկ Դավիթը աստծո սրտի համեմատ մարդ էր։ Եթե անկումից հետո Դավիթը կարող էր նման մարդ դառնալ, հապա միթե ես չեմ կարող կամ դու չես կարող։ Դանիելը իր սրտުން որոշեց ճարտատարել իրեն։ Դանիել 1:8։ Եթե մենք որոշում կայացնենք, Աստված կօգնիմեզ քանզի այս ճանապարով է որ քրիստոսանման կդառնանք ու աստծո ամենաբարձր ձգտումն է մեզ իր որդու նման տեսնել տեսնել մեզ վերափոխված իր որդու պատկերին համաձայն 10 տարի քրիստոնյա լինելուց հետո քրիստոսին ավելի նման չդառնալ քան այն դարձի գալու ժամանակ ողբերգությունն է Կան մարդիկ, որոնք ընդամենը 6 ամիս է ի՞նչ փրկված են։ Սակայն շատ ավելի Քրիստոսին նման են, քան ուրիշները, որոնք 6 տարի է այդ ճանապարհին են։ Կมี այն նրան կդառնան Քրիստոսանման, ովքեր շատ ժամանակ կանցկացնեն նրա ներկայության մեջ։ Կมี այն նրան իսկապես կճանաչեն իրեն, ովքեր ան վերապահオーրեն կնվիրվեն իրեն Նրա լավագույնը ստանալու համար պետք է տանք մեր լավագույնը որเปզի իր սրտի համեմատ տղամարդն ու գինը լինենք պետք է անվերապահ աշխادرություն նվիրենք իրեն հաղթելու համար պետք է հանձնվենք ապրելու համար պետք է մեռնենք ստանալու համար պետք է տանք եւ օ ո, ինչ քացրե այդ կանքը ինչպիսի երջանկություն է նրա հետ հաղորդվելը նմանը չկա աշխարի վրա աշխարի բոլոր հաջողությունները դրան փոխարինել չեն կարող նա հովտի շուշանն է արարոցյան պայծառ աստղն է Սառոնի ծաղիկը Երբեք բարեկամները այսքան արժեքավոր լինել չեն կարող Նույնիսկ սիրելիներն են հուսախապանում Փողն իր հոգսերն է ելում Փարկն իր դառնությունը Սակայն ինքը, ինքը ինքը գոհացնում է Աստված երբեք հուսախապ չի անի Նրա հետ քայլելը աշխարհի ամենակարծր բանն է։ Իմանալ, որ ամեն ինչ կարքին է, որ ոչինչ չկա մեր առանքում, որ ոչ մի սև ամփճի ծածկում նրա դեմքը մեզանից։ Օ՜, սայրոք, որ արkhայությունն է։ Ոստի աղոթենք, խնդրենք լրջորեն եւ ապրենք։ Տեր, Քո սրտի համեմատ մարդ կերտիր ինձ